Դատապարտեք 20 տարվա ազատազրկման դատախազը նախկին պատգամավորի գործով դիմել է ՀՀ վերաքննիչ դատարան։ Գլխավոր դատախազությունը բողոք է ներկայացրել ՀՀ վերաքննիչ դատարան այժմ պատգամավոր գործարար Մելիք Մանուկյանի Շշի Մելոյի նկատմամբ մահափորձի գործով։ Արմլուր Կետեյեմին հայտնի դարձավ, որ մեղադրող դատախազը պահանջում է, որ նախկին պատգամավորի դեմ մահափորձի գործով մեղադրյալներին դատապարտեն 20 տարի ժամկետով։ Նշենք, որ շուրջ 2.5 տարի առաջ իրականացված սպանության գործով արդարացման դատական ակտեր կայացվել։ Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Գոր Շահբազյանի նախագահությամբ հրապարակել Վճիռը համաձայնվորի ամբաստանյալներ Արթուր Մխիթարյանը, Ջեմսիկ Մարտիրոսյանը և Պետրոս Էլբակյանն արդարացվել են սպանության փորձի ապօրինի զենք զինամթերքի և գույքի դիտավորությամբ ոչնչացման դրվագներով։ Ամբաստանյալներից մեկը, Ջեմսիկ Մարտիրոսյանը, մեղավոր է ճանաչվել ՀՀ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվացի հատկանիշներով։ Դիտավորությամբ առողջությանը ծանր վնասվածք պատճառելը առաջադրված մեղադրանքում դատապարտվելով ազատազրկման 4 տարի 6 ամիս ժամկետով։ Հիշեցնենք, որ Շշի Մելոյի սպանության ենթադրյալ փորձը տեղի է ունեցել 2019 թվականի օգոստոսի 2-ին Երևան-Սևան ավտոճանապարհին Մելիք Մանուկյանին պատկանող ապակե տարաների գործարանի մոտ։ Դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 34-104 հոդվացի 2-րդ մասի 6-րդ կետի։ Շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով սպանության փորձը և քրեական օրենսգրքի 235-րդ հոդվացի 1-ին կետի ապօրինի կերպով զենք զինամթերք ձեռք բերելը, պահելը հոդվածների հատկանիշներով։ Գործի շրջանակներում կալանավորվել են Շիրակի մարզի բնակիչներ 56-ամյա Արթուր Մխիթարյանը, 53-ամյա Պետրոս Էլբակյանը և 45-ամյա Ջեմսիկ Մարտիրոսյանը, որոնք չեն ընդունում առաջադրված մեղադրանքը և հերքում են իրենց առնչությունը կատարված դեպքի հետ։ Մելիք Մանուկյանն այս գործով ունի տուժողի կարգավիճակ։ Քրեական գործը ՀՀ վերաքննիչ դատարանում մակագրվել է դատավոր Վազգեն Ռշտունոն, Արսեն Նիկողոսյանին, Արշակ Վարդանյանին։ 2021 թվականի ընթացքում խաղադրույքների այդ ոլորտում տեղի ունեցել, այսինքն դրույքների առումով 3,900,000,000,000 դրամի շրջանառություն։ Սա հարգելի գործընկերներ, մեր երկրի պետական բյուջեն կրկնակի և կրկնակից ավել գերազանցող ցուցանիշ է։ Պարոն Խաչատրյանը իր խոսքում նշեց, որ վերջին տարիներին կրկնակի ավելացել է խաղաց այս ոլորտի թիվը, բայց ես ուզում եմ մենք ճիշտ գնահատենք, թե ինչ է տեղի ունեցել։ 2018 թվականից մենք սիստեմատիկ սկսել ենք կրճատել այս ոլորտը և առաջին հերթին, առաջին գործողությամբ գազալցակայաններից, երբ որ ամեն քայլափոխի խաղային ապարատներ էին դրված, որոնք կանխիկ էին և ըստ էության գործում էին ստվերում, մենք ըստ էության այդ սեգմենտը հանեցինք, բուկմեկերական գրասենյակների թվերը, քանակը նվազեցրեցինք, ընդ որում հաղթահարելով ուղղակի սարսափելի հակազդեցություն և լոբինգ, այդ թվում շանտաժ, մեզ մեղադրանքներ, որ մենք մի սեգմենտի հնարավորությունները կրճատում ենք, այն մյուսի հնարավորություններ ընդլայնելու համար, արդյունքում մենք տեսանք պրոբլեմի իրական ծավալը։ Իր պրոբլեմի իրական ծավալը 3,900,000,000,000 դրամ է։ Հաջորդ փուլով մենք ինչ ենք անում, մեզ համար շատ կարևոր ուղղություն է կանխիկի շրջանառության կրճատումը։ Եվ միջայլոց մենք փոխվարչապետի հետ 3 քննարկում էինք, այն շատ դեպքերում, երբ որ ճգնաժամային պայմաններում մենք ֆինանսատնտեսական և մակրոտնտեսական կայունությունը կարողանում ենք ապահովել, դա նաև շնորհիվ նրա ստվերի կրճատման և կանխիկի շրջանառության կրճատման մեր քաղաքականության։ Եվ մենք հիմա գնում ենք հաջորդ փուլով գովազդները արգելեցինք, ընդ որում դա էլ մեզ լոբինգ հաղթահարելով, որովհետև մենք շուտ պետք է դանեինք, շատ ինտերնետային հարթակներ մեզ խնդրում էին, բողոքում էին, որ դա իրենց եկամտի միակ աղբյուրն է, և մենք համբերատար սպասցինք, մինչև նրանք եկամտի այլ բոլորիդ հայտնի աղբյուրներ գտնեն, և մենք կրճատեցինք նաև գովազդը ինտերնետ հարթակներում, հեռուստատեսություններում բուկմեքերական այդ գործունեության։ Հաջորդ փուլով հիմա մենք ինչ ենք անում, մենք անում ենք հետևյալը, հետո մենք տեսանք, որ կա այսպես դրամապանակներ լիցքավորելու մեխանիզմ, որ մարդը այդ տերմինալների միջոցով
իր այսպես ասած դրամապանակին խաղային փող է մուտքագրում եւ դրանով խաղադրույքներ է կատարում։ Եվ մենք հիմա փակում ենք այդ հնարավորությունը ասելով, որ խաղադրույքներ կարելի է այդ դրամապանակը կարելի է լրացնել միայն բանկային հաշվից։ Ինչու է սա կարևոր, որպեսզի սա տեսանելի լինի։ Տեսանելի լինի ընտանիքի անդամներին անհրաժեշտության դեպքում, տեսանելի լինի պետական և իրավապահ մարմիններին անհրաժեշտության դեպքում, տեսանելի լինի բանկային համակարգին անհրաժեշտության դեպքում, որտեղ մարդիկ նաև վարկեր վերցնելու և սպասարկելու խնդիր ունեն։ Եվ մենք, ես չեմ ուզում թաքցնել, ինչքան էլ գիտեմ, որ դա այդքան էլ լավ չի ընդունվի, բայց մենք հիմա այսպիսով նաև սոցիալական աջակցության համակարգը պիտի ամբողջը ուղղորդենք եւ մենք պետք է տեսնենք, թե օրինակ պետական աջակցություն, սոցիալական աջակցություն ստացող քաղաքացիների քանի տոկոսն է իր պետության տված նպաստը տանում դնում խաղադրույք եւ ամբողջությամբ պարտվում։ Ես էլի ուզում եմ ասել, ես քավլիցի հանկարծ տպավորություն չստեղծի, մենք այդ թեմայով մի քանի անգամ խոսել ենք, թե օրինակ քաղաքակիրթ աշխարհում եւ կազինո գնալը եւ ինչ որ դեպքում խաղադրույք կատարելը դա ժամանցի մի ձև է, բայց այլ բան է, երբ որ ամեն մեկը պետքա իր հնարավորության սահմանում դա անի, եւ եթե որևէ մեկը պետության տված ամսական նպաստը, որը տրվում է որպեսի երեխան նվազագույն կարիքները հոգատանում եւ բան անում, խաղադրույք անում եւ պարտվում, կամ ի վերջո միևնույնը պարտվելու է, որովհետեւ մի անգամ կարող է հաղթի, հետո պարտվի, մենք նրան կարող ենք ասել շատ լավ, մենք այդ նպաստը կամ ա չենք տալիս քեզ, տալիս ենք օրինակ երեխային, կամ քարտը կարող է օգտագործել միայն ընտանիքի ուրիշ անդամը, օրինակ, կամ էլ այլ լուծումներ գտնել։ Եվ էլ չեմ ասում հաջորդ փուլում, մենք հարկային մեր քաղաքականությունն ենք փոխելու ոլորտի նկատմամբ, որովհետև 3 տրիլիոն 900 միլիարդ, մենք չենք կարծում, թե այսօր վճարվող լիցենզիոն վճարները եւ այն հարկերը, որոնք վճարվում են պետությանը, դրանք արդար են։ Իհարկե հեշտ չի, պատկերացրեք, թե մենք ինչ լոբինգների եւ մեխանիզմների դեմ ենք աշխատում, բայց մենք հետեւականորեն այդտեղ միջև վերջ գնալու ենք, մենք չգիտեմ ինչ շանտաժներ եւ այլն կանեն, մեղադրանքներ, դա չի հետաքրքրում, հետեւականորեն գնալու ենք եւ այո, ոլորտը պետքա կարգավորվի, նրանց ում պետքա պաշտպանել, պետքա պաշտպանել եւ առավել եւս պետության շահերը պետքա պաշտպանենք, ոլորտը պետքա պատշաճ հարկային պարտավորությունները պետության եւ ժողովրդի առաջ կատարի։ Այնպես որ սա շատ կարեւոր քայլ է եւ ես ուզում եմ մի թեմայի մասին էլ խոսել, որի մասին խոսել ենք, մեզ պետքա նաեւ այնպիսի օրենսդրական կարգավորումներ, որոնք կարգել են, թույլ չեն տա թաքնված